Նշվեց, որ ադրբեջանցիները 10 քառակուսի կիլոմետր տարածք իրենց վերահսկողության տակ են վերցրել, որքանով այդ տարածքները ռազմավարական նշանակություն ունեցող տարածքներ, եւ արդյոք կարող եք ասել այս պահին, թե որ հատվածներում են եղել։ Ցանկացած տարածք, որտեղ մենք ներկայացված ենք եղել, ունեցել է ռազմավարական նշանակություն։ Եվ այս գործողությունների արդյունքում ամենայն հավանականությամբ նկատելի է, որ Ադրբեջանը մինչև դեմարկացիայի փուլ մտնելը փորձում է սահմանային իր դիրքերը ավելի բարելավել, այն ինչ ձեր ասած թվերի շրջանակներում իրեն հաջողվել է։ Բայց դրանից հետո եղել են դիրքեր, որոնք մեր գործողությունների արդյունքում անցել են նորից հետ մեր տնօրինման տակ։ Դա 6 դիրքերի մասին է խոսքը, ես ամբողջական թվերը չհրապարակեմ, դա շատ հնարավոր է նորից փոփոխությունների ենթարկվի, որպեսզի չխանգարենք մեր զինված ուժերի պլանավորված գործողություններին կամ շարժվենք այն տրամաբանության, որ այսօր հրադադարը առկա է, եւ ամեն ինչ անենք այդ հրադադարի ռեժիմը պահենք, որպեսզի մեր ուժերը վերադասավորման փուլ անցնեն, մեր կորուստները վերականգնվեն եւ մեր ռեզերվները, որը այն ամենայնիվ շատ սահմանափակ է, ի տարբերություն հակառակորդի, լիարժեք անցնեն պատրաստման փուլ, դա խոսում է այն մասին, որ նախ երկրի ներսում պետք է ստեղծենք համերաշխության մթնոլորտ եւ ամեն մի նման բարդ իրավիճակներում այն տնօրեն որ սկսում են պետական հիմքերը սկսել ճոճել։